դրա չստորագրումը ամեն դեպքում հայտարարվում է, դուք էլ եք կարծեմ ասել, որ դա տեխնիկական հարց է ավելի շատ հիմա։ Փաստաթուղթը նախաստորագրվել է, միաժամանակ ստորագրվել է երկրների ղեկավարների կողմից հռչակագիրը Վաշինգտոնյան, միաժամանակ փաստ մենք ունենք, խաղաղության մեջ ենք ապրում, այսինքն այն ինչ որ այնտեղ գրած էր, այն ինչ որ գրած էր, գործում է, արդեն գործում է, հա։ Բացի դրանից, իրանք ապաշրջափակման մասն էլ արդեն, որը որ պայմանագրում նույնիսկ գրած չէր, մեծ հաշվով գործում է։ Ադրբեջանը իր տարածքը բացել է Հայաստանի, այսինքն մեր համար գոնե արդեն գործում է ապաշրջափակումը։ Երբ որ մենք էլ մեր ենթակառուցված եւ պատրաստակամություն ենք հայտնել, որ մեր տարածքն էլ է բաց, դուք էլ կարող եք անցնել, իսկ ենթակառուցվածքներ էլ կան, որ դեռ պիտի, հա, TRIPP-ը մյուսը դեռ պիտի կառուցվեն։ Այսինքն այն ինչ որ դրված է նպատակ ամբողջական կարգավորման համար, դրված է նպատակ նաև այդ պայմանագրի հետևում, այսպես ասած, արդեն ունենք մենք։ Իհարկե, շատ լավ ա որ ունենք, բայց լավ կլինի մի հատ էլ վերջնական ստորագրենք եւ վավերացնենք։ Ձեր օրոք ձեր իշխանությունը ձեռք բերեց այդ սուերը, որը միայն սելֆիի համար էր, եւ ինչքանով վստահ լինեն, որ մայիսի 28-ին ցուցադրվելիք այդ ռազմական տեխնիկան, զենքերը եւս այդ սելֆիների Մայիսի 28-ին կնայեք, կտեսնեք, էլի ցանկացած պետություն իր պաշտպանության համար, տարբեր սցենարների համար իրավունք ունի ձեռք բերել ռազմական տեխնիկա եւ զենք, ինչը եւ մենք արել ենք եւ շարունակելու ենք անել։ Ինչ ենք ձեռք բերել, կգաք, կտեսնեք, կհամեմատեք, էլի։